Ավանդա բակի 60 տանիքում է ծնվել Հայաստանի վաստակավոր արտիստ Հովհաննես Հովհաննիսյանը։ Չարվոքին ներկայացմանը ներկա գտնվել է դերասանի կյանքում ճակատագրական դեր է խաղացել։ Դերասան դառնալու որոշումը անակնկալ է եղել բոլորի համար։ Մենք չգիտենք, որ ես թատերական խմբակ եմ գնում, բանը Շինարարների պալատը, նախկին թատրոնի շենքը։ Այդտեղ գնում է Խաչիկ Ասադրյանի խումբը եւ մի օր ստիպված հրավիրելու էի միրոնց, որովհետև ներկայացումը պատրաստ էր, ես խաղալու էի արդեն, անակնկալի եկան, չնայած հայրիկը զայրացավ ինձ վրա։ Այնուհետև Հովհաննես Հովհաննիսյանը փորձել է ընդունվել թատերական ինստիտուտ, սակայն մրցակցությունից դուրս է մնացել։ 1980-82 թվականներին սովորել է Լենինականի թիվ 10 գեղարվեստի ուսումնարանում և ստացել նկարիչ մետեղադրվակողի մասնագիտությունը։ Սակայն թատրոնի նկատմամբ սերը մեծ է եղել և 1980-82 թվականներին զուգահեռ սովորել է Լենինականի Մռավյանի անվան պետական դրամատիկական թատրոնից Գրիգոր Մկրտչյանի ղեկավարած դերասանական ստուդիայում։ Ներկայացումները, որոնք ծնվեցին, այդ հանճարեղ ներկայացումները Գրիգոր Մկրտչյանի, որ շարունակ նշում են Տիտոս Անդրինիկոս, Կոգլի ռևիզոր ներկայացումները, իմ ներկայությամբ ծնվեցին։ 1985-ից 89 թվականներին տեղափոխվել է Կապան և այնտեղ թատրոնում աշխատել որպես դերասան։ Հովհաննես Հովհաննիսյանի քաղաքի հանդեպ սերը անմնացորդ է եղել, իսկ ակադեմիանական թատրոնում աշխատելն ու ստեղծագործելը նպատակ։ 1990-95 թվականներին սովորել է Երևանի թատերական արվեստի պետական ինստիտուտում, ստանալով դրամատիկական թատրոնի և կինոյի դերասան մասնագիտությունը, ապա նաև ռեժիսորի։ 1989 թվականից Գյումրու դրամատիկական թատրոնում է։ 70-ից ավելի կերպարներ եմ առնվորել, շատ ու շատ պիեսներ բեմադրել, սակայն իր խաղացանկից հատկապես առանձնացնում է Գրիգոր Լուսավորչի կերպարը, որը նա խաղացել է 33 տարեկան հասակում։ Առաջին թերս եղավ Գրիգոր Լուսավորչի թերը հավատ ներկայացման մեջ և այդտեղից սկսվեց ես նկատելի դարձա թատրոնի ռեժիսորների համար։ Հովհաննես Հովհաննիսյանի կյանքը թատրոնում է, նրա մտքերը և սիրտը կապված են Գյումրու դրամատիկականին, նույնիսկ ամուսնության օրն է թատերական եղել։ 93 թվականին, երբ ամուսնացա, խոսեցինք, որ երբ ենք գալու խնամոստուն, երբ ենք հարսին տուն տանելու բան, այդ ամբողջը պայմանավորվեցինք, բայց պարզվեց, որ այդ պայմանավորված օրը ես ներկայացում ունեմ եւ Ֆայտոն Ալեքը։ Այդ Ֆայտոն Ալեքի ներկայացման մեջ ես ժամ 30 րոպե երգում էի։ Վաստակավորի կոչումը դերասանի համար առավել պարտավորեցնող է եղել։ 11 թվականին ստացա վաստակավորի կոչում, այսինքն հանրապետության 20-ամյակն էր, Հայաստանի հանրապետության ստացա վաստակավոր արտիստի կոչում եւ ավելի պատասխանատվությունը շատացավ։ Իդեպ, Հայաստանի վաստակավոր արտիստն ապրում է մի փոքրիկ սենյակում, որի մասին համաստորեն լռում է։ Իսկ երազանքների մասին խոսելիս տուն ունենալը համարեց զուտ երազանք, ավելի իրական համարեց թատրոնում իր նոր ծրագրերը։ Շատ երկար ժամանակ մտածում եմ այդ մասին, այդ Ղարագյոզի տիկնիկների կառուցվածքի, ստվերի մասին, լույսի ստվերի ազդեցության մասին, և հետաքրքիր է, բավականին շատ երկար ժամանակ մենք մոռացել ենք այդ արվեստը, ստվերային թատրոնը, որը անդրաժեշտ է հայ իրականության մեջ, հայ իրականության բաղկացուցիչ մասն է եղել։ Լուսինե Պողոսյան, Արման Գասպարյան, Օրագիծ։